Մեր եթերը շարունակում ենք տեսակապով, մեր հյուրն է, որը մեզ միացել է տեսակապով Ֆրանսիայից, Փարիզ քաղաքից, քաղաքագետ Կայթ Մինասյանը. Բարև ձեզ, պարոն Մինասյան. Բարև, Նավիդ ջան. Շատ ուրախ եմ ձեզ տեսնել. Պարոն Մինասյան, տեսեք, այսօր Հայաստանի և Ֆրանսիայի հարաբերությունները ամենակննարկվող թեմաներից է Հայաստանում. Եվ այն ինչ տեղի ունեցավ Մանուշյանների այդ պրոցեսի շուրջ, երբ որ չեմ կարող այդ բառը ասանեմ ոչ մի ձև, այդ բավականին հետաքրքիր արարողության ժամանակ ցույց տվեցին, որ կա նաև հետաքրքրություն առնվազն Ֆրանսիայի քաղաքական էլիտայի կողմից. Ես այդ ամենին տալիս եմ ավելի շատ քաղաքական նշանակություն, հաշվի առնելով, որ Ֆրանսիայի կողմից կարծես թե կա հանձնարարություն Հայաստանի հետ հարաբերությունները զարգացնել հնարավորինս այդ թվում նաև քաղաքական մակարդակով։ Ըստ ձեզ, որոնք է այդ հնարավորությունների մաքսիմումը և որքանով է այդ հնարավորությունը օգտագործվում այսօր առաջին հերթին Հայաստանի կողմից։ Խնդրեմ։ Լավ հարց է, ես ասեմ, որ մեր հարաբերությունները Հայաստանի Ֆրանսիայի միջև դեսագմը մոդելի փոփոխությունն է, այսինքն այդ պարադիգմը, որ գար մինչև այսօր ավելի հիշողական էր եւ մարդասիրական, հիմա այդ ամբողջ մագարտակը փոխվեց, ավելի որակ գա, ավելի հետաքրքրություն գա, եւ կարծեք թե այսօր ավելի պետական մեքենաներ, ֆրանսական պետական մեքենան ավելի կարևորություն է դալիս Հայաստանի և հայկական հարցին, միջտեր հարաճ ավելի քաղաքական մոդեցում գար, բայց ուղղակի գուսակցությունների կողմից, ոչ պետական կողմից, հետո ավելի քաղաքների կողմից, բայց ոչ անվտանգության ինստիտուտնի կողմից, եւ մենք դարբերություն է անցնել հիշողական եւ մարդասիրական օգնություն եւ երտալ դեպի ռազմակաղակական եւ դնդեսական ոլորտում։ Ուրեմն սա է մենց փոփոխությունը։ Հիմա ադիգակը նշանակե, թե մենք ասելով Հայաստանի ժողովուրդը, իշխանությունները, ընդդիմադիր ուժերը, ամբողջ բիդությունը ըստիված պանին արջև կգտնվի, այսինքն նոր մարդահրավերների արջև կգտնվի, թեքվել թեպի Եվրոպա, թեպի Արևմուտք նշանակում է քաղաքական մշակույթ փոխվել, ուղագի մշակույթ, քորձի մշակույթ փոխել, ավելի աշխուժ, ավելի պրոֆեսիոնալ ձևով աշխատիլ, արդևենեքի շեր, 7 օր, այսինքն այնպիսի Հայաստան պետք է գառուցենք, որպեսի իսկապես Եվրոպան, Արևմուտք, նույնիսկ ամբողջ միջազգային համայնքը պետք է ասկա, որ Հայաստանը փոխված է, եւ սա է ամենակարևորը։ Եթե մենք իսկապես երկու մեր ոտքի վրա քայլենք, մենք ասելով Հայաստանը, հայաստանյան հարաբերությունը, այնադեն մենք գրնանք ասել, որ ուղղություն կա։ Եվ գլխավոր ինձ համար հարցը հետևյալն է, թե ինչ ուղղություն պետք է տանք Հայաստանին, որպեսի իր երկու ոտքի վրա հանգիստ քայլել։ Հայաստանում խոսակցություններ են սկսվել առնվազն խոսակցության մակարդակով Եվրամիություն անդամակցության հայտ ներկայացնելու մասով։ Ըստ ձեզ, այս խոսակցությունները կարող են վերաճել տրամաբանական ավարտին, և որքանով է այսօր Եվրոպան պատրաստ ընդունել Հայաստանին որպես անդամ երկիր, այդ թվում նաև հաշվի առնելով ուկրաինական իրողությունները և այն, որ նույն Մոլդովայի, Ուկրաինայի և Վրաստանի հարցում ես վստահ եմ ավելի շատ եղել է քաղաքական մոտեցում, և երբ որ գործընթացները բավականին արագացվել են և արագացվել են Բրյուսելի կողմից։ Լավ հարց է, եւ երբ որ ես խոսեցա ուղղության մասին, ադ ունեի միտքիս, այսինքն հերթար դեպի Եվրոպական միություն եւ ինչու՞ չէ Հայաստանի տեխնազությունը ներգրավել։ Նայեցեք, շրջանի մեջ Վրաստանը գա, Թուրքիան եւ Հայաստանը, այդ երեք պետությունները կամ ուղագի բանակցությունների մեջ են, կամ իրենց
տեխնազությունը ընդունված է Եվրոպայի կողմից, գամ խոսքեր կան, այսինքն Հայաստանի կողմից խոսքեր կան. Եվ Ադիգակը նշանակել է, թե Եվրոպայի համար շատ կարևոր է, որ շրջանին երեք պետություններ մոդենան Եվրոպական միության տարածքին, մշակույթին, գիտենք, որ տարբերություններ կան Թուրքիայի և Եվրոպայի միջև, Վրաստանի և Եվրոպայի միջև և անշուշտ Հայաստանի և Եվրոպայի միջև, բայց կարևոր է ստեղծել այնպիսի շարժում, դինամիկ մոմենտում, որ գսենք, որպեսի երեքնալ զուգատիրապար միանան Եվրոպական միություն. Լավ կլինի, եթե Հայաստանյան հարաբերությունը ներգրավեն իր տեխնազությունը, որովհետև ուղագի ուղղություն մգուդա, նպատակն էլ գուդա Հայաստանի ժողովրդին, և եթե միայն մտածենք իբրև զուտ Հայաստանի քաղաքացի կամ զուտ Հայաստանի ռազմագետին մագարտակով, ինչու՞ չէ գրնանք հայտարարել, որ եվրոպացիներ, գործընկերներ, ընդունեցեք Վրաստանի, Հայաստանի և Թուրքիայի տեխնազությունները Եվրոպական միության մեջ, լավ նշան գլ ըստ ինձ։ Իսկ ըստ ձեզ, դուք ապրում եք Ֆրանսիայում, անընդհատ Եվրոպայում եք, շփումներն եք, Եվրոպան հավատում է, որ Հայաստանը անկեղծ է իր դիրքորոշման մեջ, որ մենք ուզում ենք գնալ Եվրոպա, Հայաստանի ղեկավարությունը անկեղծ է։ Ես կգարձեմ, որ անկեղծության հարց չէ, ես կգարձեմ, որ եվրոպացիները արեմուտ կսենք, գիտի, որ այսօրվա իշխանությունները ուրիշ ճաշ չունեն, բայց վստահության հարց չէ, կարողության հարց է, արդյոք Հայաստանը կարողություններ ունի, թեքվել դեպի Եվրոպա, թե ոչ, արդյոք հիմքեր կան Հայաստանի գարուցի մեջ հիմքեր կան, որ մենք հերթանք դեպի Եվրոպա։ Եվ ես կգարձեմ, որ Ադիգա հարցը գուղեմ ամբողջ հայության, Հայաստանի Հանրապետության գլխավորաբար, որպեսի յուրաքանչյուր քաղաքացի մտածի, թե մենք ինչ կուզենք, եթե հերթանք դեպի Եվրոպա, կնշանակե իսկապես փոխել մեր մշակույթը, ուղղակի հոգեբանական հեղափոխության դես պամն է, միտքի հապողության պես պամն է, և գարձեմ կարելի է, որովհետև եթե ժողովի ժողովրդին ուղղություն մգուդա դաս, այսինքն ասել, որ այդ նպատակին գուզեմ անցնել, ինքնապերապար, մանավանդ նոր սերունդները պիտի կաչալերվեն, պիտի փոխվին իրենց կեցվածքը, պիտի տեսնեն, որ իրենց հավական այդ կողմն է և ոչ մյուս կողմ, բայց Ադիգակը նշանակել է, թե յուրաքանչյուր քաղաքացի շեշ գտնեմ, յուրաքանչյուր քաղաքացի պետք է իսկական փոխի իր ինքնությունը, իր գործելագերբը, մտածելագերբը և մնալ հայ։ Կարծում եմ, որ իրականում թիվ մեկ ակնկալիքը և հայ հասարակության, հայ ժողովրդի և իշխանության այդ Եվրոպա արևմուտք գնալու ճանապարհին դա անվտանգության ապահովումն է, որովհետև անվտանգության պակասը, եթե ոչ ասեմ չգոյությունը, այսօր մեր Հայաստանի թիվ մեկ խնդիրն է։ Այս առումով արդյոք Եվրամիություն, դեպի Եվրամիության ճանապարհը իր մեջ պարունակում է նաև անվտանգային բաղադրիչ մեզ համար։ Այո, անգասկաց, որովհետև Հայաստանը զինվորական բարդություն արսանակեց մոտավորապես 4 տարի առաջ, և բոլորը գիտեն, որ Հայաստանի գլխավոր հարցը այսօր անվտանգության հարց է։ Եվ եթե Ֆրանսան ճանապարհը բացվեց, ասենք, մեկ տարի ի վեր, Ինդիան ալ մյուս կողմ նոր ճանապարհը բացվեց դեպի Հայաստան, կնշանակե, թե կարելի է, չեմ ասում ամբողջությամբ, չեմ ասում, թե երաշխավորում է Հայաստանի անվտանգություն, որովհետև ես այդպես չեմ մտածում, ես կգարձեմ, որ երաշխավոր միայն գրնալ հայ ժողովուրդը, ունենալով իր զուտ հայ քաղաքական համագարկ, Ադիգա շատ կարևոր է, հետո բոլորը գիտեն, որ անվտանգությունն է գլխավոր հարցը, և ես կգարձեմ, որ այսօրվա իշխանությունների մարդավարությունը հետաքրական է, այդ առումով, որ քայլ առ քայլ
փոխվում է անվտանգության համակարգը, քայլ առ քայլ, այսինքն նախ ճշգրիտություն հայտնել Ռուսաստանին եւ ՀԲԳ-ին եւ սպասել, հետո հայտարարել, որ մեր անդամակցություն չզոհացված է, սարացուցած է եւ սպասել, երրորդ աստիճան, երրորդ քայլը չենք գիտեմ ինչ պիտի լինի, բայց մյուս կողմ ադիգա մեգոմ եւ մյուս կողմ Հայաստան համակորդակցում է Ֆրանսիային հետ, ուրիշ պետությունների հետ, միացյալ նահանգների հետ եւ այլն, եւ այնպես Հայաստանի ռազմաքաղաքական արժեքը գմենսնա, մինչդեռ նախկինները 30 տարի վեր նախկինները ճիշտ ագարակ էին, այսինքն անքան դվին Ռուսաստանին, որ ուղագի գործեվով ասեմ, իրենց վարդիկն ալ դվին Ռուսաստանին, որ Հայաստանի քաղաքական ռազմաքաղաքական արժեքը ամբողջությամբ զերո է, եւ որ ամեն ինչ կուտաս մեկուն, այդ մեկը ինչպես բիդինայի քեզ ինքնապերապար առանց ովևէ հարկանքի, քանի որ ոչ մի բան, ոչ մի արժեք չես ներգացնում, ուրեմն սա է իրականություն այսօր, եւ սա է որ պետք է շտկվի, եւ որ Ֆրանսան ամեն ինչ հրավ, որպեսի եվրոպական միության կողմից հրակելություն մտարածվի Հայաստանի սահմանի վրա, ինքնապերապար Հայաստանի ռազմաքաղաքական արժեքը մենցա, եւ որ Ֆրանսա կամ ուրիշ պետությունները համակորձակցում են Հայաստանի անվտանգության ոլորտում, ինքնապերապար Հայաստանի ռազմաքաղաքական արժեքը մեծվում է, Ինդիան նույնպես, Ունաստան նույնպես, Իրան նույնպես, այդպես էլ գուզեմ, որ եթե մենք իսկապես գուզենք հաբաով լինել, նախ եւ առաջ պետք է վստահելի գայուն համագարք ունենանք, որբեսի թե ժողովուրդը հանգիստ ապրի, թե ինստիտուտները գայուն ապրին, թե ընտիմատիր ուժերը ովևել որ լինեն, եւ թե իշխանությունը փող վստահության մտնոլորտի մեջ ապրին, բայց մենք դուրս ելենք այդ խառն վիճակեն, եւ ես նորից կասեմ, նախ ըստ ինձ պետք է կազմակերպել արդարերտ խորհրդարան ընդգրություններ, եւ հետո 6 ամիս հետո, 1 տարի հետո, չգիտեմ երբ, փոխել այդ համագարկը, որպեսզի իսկական զուտ հայկական քաղաքական համագարկ ունենանք, եւ զատենք արդարերտ ընդգրություններ եւ սահմանազրության փոփոխությունը։ Ընդհանրապես կիսելով ձեր գնահատականը, թույլ տամ ուղղակի մի փոքր շտկում, նախկին իշխանությունները վաճառել են եւ նվիրել են Ռուսաստանին ոչ թե իրենց վարտիքը, այլ մեր վարտիքը, իրենք նոր վարտիքներ են ձեռք բերել եւ նույնիսկ տաբատներ են ձեռք բերել, ուղղակի այսքանը։ Տեսեք, պարոն Մինասյան, 3 հանդիպում եղավ Վաշինգտոնում Էնթոնի Բլինքենը եւ Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանի միջեւ, ստորագրվեց հերթական փաստաթուղթ ռազմավարական նշանակության համագործակցության մասով, և նշվեց, որ Թուրքիան եւ Ամերիկայի միացյալ նահանգները պատրաստ են համագործակցել եւ հանձնարարողին համագործակցել հայ-ադրբեջանական կարգավորման շուրջ, որպեսզի հասնեն այդ նպատակին։ Հայաստանում դա երկակի է ընկալվել, կան փորձագետներ, քաղաքական գործիչներ, որոնք սա նեգատիվ լույսի ներքո են դիտարկում եւ ասում են, որ Թուրքիայի նոր դերակատարում է վերապահվում տարածաշրջանում եւ այդ դերակատարումը տալիս է ԱՄՆ-ն։ Կա նաեւ հակառակ կարծիք, որ Թուրքիան ավելի կառավարելի կլինի իր գործողություններում, այդ թվում նաեւ Ադրբեջանի ուղությամբ, եթե այս ամենում արդեն մասնակից է լինելու նաեւ ԱՄՆ-ն։ Ձեր կարծիքը ո՞րն է։ Մի քիչ կխնդամ, որովհետեւ այն մարտիկները, որ դադաբարնում են միացյալ նահանգներին իրենց նախաձեռնության մեջ, այն նույն մարտիկներն են, որ լուրում են, եւ որ քանի մտարեի վեր Ռուսաստան եւ Թուրքիան համակորձակցում են Հայաստանի դեմ եւ Արցախի դեմ, շատ ծիծաղելի է իրենց մոտեցումը, ով կաչալերեց Թուրքիայի ներգայությունը շրջանի մեջ, եթե ոչ Ռուսաստանը, ասեք, ով, ոչ մեկը, ոչ եվրոպական միություն, ոչ միացյալ նահանգները, որովհետև այնտեղ լեզակներ չունեին, բայց Ռուսաստան, այո, Ռուսաստան պայմանավորվեց, բանակցեց Թուրքիային հետ, որպեսի այդ ինչ որ եղավ 2020 բադայի, ինչպես որ բադայեց, ուրեմն այսօր
ըսել, որ Միացյալ Նահանգները կամ Թուրքիա միասին տեսակը, ինչպես են խանգարում են Հայաստանի աբական եւ այլն, ծիծաղելի է։ Ես կգարձեմ, որ Թուրքիան անդրադարձավ, որ այլևս, եթե ուզում է բան անել Հայաստանին թեմ կամ ինչ գիտեմ վերաբերյալ ավելի ճիշտ ասենք, ստիպված է հաշիվարնել Միացյալ Նահանգներին շահերը։ Եվ սա է մենց փոփոխություն, որ Միացյալ Նահանգները կարողացան թնել իրենց քրբանի մեջ, իրենց դոբրագի մեջ այդ հայկական հարցը Հայաստանի աբական, ասելով թե նայեցեք, մենք ասելով Միացյալ Նահանգներ, մեզի համար Հայաստանի աբական դարածքային ամբողջականություն եւ այլն, մեզի համար շատ կարեւոր է նույնիսկ առաջնահերթություն է շրջանի մեջ, եւ մենք եթե բանակցենք Թուրքիային հետ, ցեզի հետ Թուրքերը, մենք գտնենք բանակցության օրագարկին, գտնենք Հայաստանի աբական, Հայաստանի դարածքային ամբողջականության արկումը։ Եվ ադիգա կնշանակե, թե Թուրքիան եւ Ադրբեջան այլևս ստիպված են հաշիվարնել, որ նոր բան մգա Միացյալ Նահանգների կողմից դեպի Հայաստան, որովհետեւ նորենց գսեմ, Կովկասը, հարավային Կովկաս, այսինքն Վրաստան, Ադրբեջան եւ Հայաստան ամենագարչ ճանապարհն է զորավոր հարուստ եվրոպական շուկաներն դեպի Ընկաստան եւ Խաղաղության օվկիանոս, ամենագարչ եւ ամենաարժան ճանապարհն է, եւ բոլոր այսօր բոլոր խաղցողները նայում են այդ նոր ճանապարհը, ոչ Սուեզի կանալ, ոչ Աֆրիկայի զովեզեր, բայց միայն ու միայն տեսնում են, որ Կովկասի խողովակով ավելի հեշտ է, ավելի արժան է, ավելի թյուրին է Եվրոպայեն երթալ դեպի Ընկաստան եւ Խաղաղության օվկիանոս։ Ուրեմն բադաբար չէ, որ աչորտ միջազգային խորտաժողովը այդ էկոլոգիայի խորտաժողով դերը պիտի ունենա Ադրբեջանի մեջ, ինքնապերապար շադերը պիտի դարձվին այդ խորտաժողովին։ մենք դասամիս ունենք մինչև այդ խորտաժողովին, որ նայեցեք, արդյոք Ադրբեջանը գրնա գոշտ քայլեր առնել, գիտնալով Հայաստանի դեմ, գիտնալով, որ այդ խորտաժողովը պիտի գումարվի Ադրբեջանի նոյեմբեր, դեկտեմբեր այս տարվա։ Չեմ գիտեր գգասկածի իմ քիչը։ Մանավան, որ Միացյալ Նահանգները տեսակը մեսեջ առողջություն ուղարկեցին թե Անկարային եւ թե Ադրբեջանին, որ մեզի համար Հայաստանի դարածքային ամբողջականությունը շատ կարեւոր է։ Կա եւս մեկ ուղղություն, պարոն Մինասյան, շատ կարեւոր, դուք էլ նշեցիք, Հայաստանի անվտանգային միջավայրը ապահովելու եւ ձևավորելու նոր միջավայր, դա Իրանն է։ Եվ այստեղ մենք ունենք նաեւ խնդիրներ, որովհետեւ Իրանը այնքան էլ բարյացակամ չէ Եվրոպայի, ԱՄՆ-ի նկատմամբ, պատճառները կարծում եմ բոլորը գիտեն։ Ես այս խնդրի լուծումը տեսնում եմ Հայաստան, Իրան, Ֆրանսիա երկակողմ հարաբերությունների ձևաչափի մեջ։ Եվ ես կարծում եմ, որ դա Հայաստանը պետք է անի առաջինը, հա՞։ Մտահղացումը պետք է Երևանից գա։ Դուք ինչպես եք կարծում, Ֆրանսիան եւ Իրանը ընդհանուր եզրեր ունեն համագործակցության, եւ արդյոք այդ եզրերը կարող են գտնվել եւ տեղավորվել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Որպես Թուրքիա, Ռուսաստան, Ադրբեջան երամիացնության հակակշիռ, այսպես ասեմ։ Նայեցեք, երկու հարց կա, մեկ հարց կա եվրոպական կամ ֆրանսայի ռազմակարգականություն շրջանի մեջ, եւ երկրորդ հարցը Բարսկաստանի աբական, Իրանի աբական։ Ուրեմն Իրանը բացառիկ գացություն է, բացառիկ բարական է, այսինքն շատ դժվար է եվրոպացիներուն համար, ֆրանսային համար, Միացյալ Նահանգների համար բանակցել իրենց ուզած ձևով Իրանի հետ, համագործակցել իրենց ուզած ձևով Իրանի հետ, քանի որ այդ նուկլեար ծրագիրի շուրջ դակավին համաձայնություն չի գա։ Ուրեմն ադիգա պետք է մոռնալ։ Երկրորդ, Հայաստանը ինչ պետք է անի, որպեսզի իսկական մեր կիցած Հայաստանը հանրապետություն դառնա գամուրջի պետություն։ Եվ սա է, որ կարևոր է, շեշ գտնեմ, գամուրջի պետություն կամ գամուրջի ժողովուրդ։
Հայաստան այն առավելություն ունի, որ բոլոր ժողովուրդները, բոլոր գսեն, միջազգային համայնքի մեջ, բոլոր ժողովուրդները գրնան դերմը սեղանին շուշ նստիլ Երևանում և բանակցեն։ Շատ կարելի է և նորեն գսեմ, նախկինները ամեն ինչերին որպեսի մեր դիվանագիտությունը բզդիկ նա մինչև Նալբանդյանին ժամանակաշրջանին, որ սահմանապահեց միայն Ռուսաստան և դերմը այդ պրոտոկոլներով։ Բայց ճիշտագարակ պետք էր անել։ Հայաստանը այնպիսի ռազմաքաղաքական արժեք է, այնպիսի ժողովուրդ է, որ իր պատմության մեջ գրված է այդպես, որ մենք գրնանք ոևէ ժողովուրդի հետ լեզու գտնել, արաբներուն հետ, եվրոպացիներուն հետ, չինացիներուն հետ, ռուսերուն հետ, թուրքերուն հետ, ինչ գիտնամ, արաբներուն հետ եւ այլն եւ այլն։ Ուրեմն ոնց կարելի է այդ առավելությունը ինստիտուտացնել, ինչպես հայերենով դժվար է դերևս ինձ համար, բայց ոնց կարելի է այդ առավելությունը քաղաքականացնել այնպես, որ մենք իսկապես այդ գամուրջի ժողովուրդը հերթանք դեպի գամուրջի պետություն և գամուրջի աստատություններով։ Եվ սա է գլխավոր հարց ինձ համար, ինչու, որովհետև առաջնահերթությունը հետևյալն է. Եթե ուզում ես, որ աշխարը քեզի լավ նայի, կամ կարևորություն դա, պետք է դու ցույց տաս, որ աշխարը պետք ունի քեզ, պետք ունի քեզ։ Եթե աշխարին ցույց տաս, որ քեզի պետք չունին, ինչպես որ ըրին 30 տարի, վերջին 30 տարվա, որ այնքան, ինչպես որ ասեցի, այնքան դևին Ռուսաստանին, որ այդ կարիքը չգար, որ Հայաստան ուր է, Հայաստան ինչ կնե, Հայաստան գարձես թե դեսակ նոր Ինգուշի է կամ նոր Դաղեստան է Ռուսաստանի քրվանի մեջ, որ այլևս Հայաստանի ռազմաքաղաքական կամ ինքնիշխան պետություն չգար, ուրեմն մենք ճիշտագարակ պետք է անենք, որպեսզի մենք ցույց տանք ամբողջ միջազգային համայնքին, որ նայեցեք, մեզի պետք ունի, և ցույց տանք, որ ինչու և ինչպես մեզի պետք ունին։ Եվ սա է, որ երբ վերադառնամ առաջին խոսքի, ասելով, թե յուրաքանչյուր քաղաքացի Հայաստանի մեջ, և ինչու չէ ամբողջ հայության մեջ, յուրաքանչյուր քաղաքացի պետք է մտածի, թե ոնց կարելի է, որ ես հանգիստ ապրեմ, ոչ միայն իբրև անձ, բայց իբրև ժողովուրդ։ Եվ սա է ամենակարևոր ինձ համար, որ մենք պետք է ցույց տանք, որ միջազգային համայնքը, միջազգային համագարկը մեզի պետք ունի։ Մենք ցույց տանք, թե ոնց մեզի պետք պիտի ունենան և պետք է ունենան։ Սա է, և երբ որ շուտով պիտի կազմակերպվի Հայաստան Սփյուռք երկրորդ խորհրդաժողովը, գաղաչեմ Հայաստանի իշխանություններին, որ առաջին հերթին կազմակերպեն սոցիալական գիտությունների խորհրդաժողով այդ նյութի շուրջ, թե ոնց կարելի է մտածել նոր ձևով, թե մարդուն ժամանակի մեջ և տարածքի մեջ ոնց կարելի է ստեղծել տեսակ նոր մտածելակերպը, այսինքն ֆրանսերենով ասեմ, L'homme dans son espace-temps, մարդը իր տարածքին և ժամանակաշրջանի մեջ, սա է ամենակարևորը հայաստանյան հանրապետության համար և իր թուրսի լծակների համար։ Շնորհակալություն։ Ինձ էլ մնում է ձեզ միայն շնորհակալություն հայտնել, պարոն Մինասյան, շատ հետաքրքիր է ձեր կարծիքը լսել, շնորհակալություն։ Մերսի շատ, շնորհակալություն։ Մեր հյուրն էր, որ մեզ տեսակապով միացել էր Ֆրանսիայի Փարիզ քաղաքից, քաղաքագետ Կայթ Մինասյանը, իսկ ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա եթերը։ Կհանդիպենք։